վստահություն տիրոջ վրա, հույսը ստրի տիրոջ վրա, ինչու եք ասում ինձ, որ ճնճղուկի պես լեռները թրջեմ, չէ որ մեղավորներն ահա լարել են աղեղներն իրենց, պատրաստել են նետերը կապարճներում, որ մուտն ընկնելիս ձգեն ուղամիտների վրա, ինչ դու շինեցիր, ավերեցին նրանք, իսկ արդարն ինչ արեց, Տերն իր սուրբ տաճարում է, Տերը երկնքում է իր գահի վրա, նրա աչքերը նայում են տնանքներին, իսկ արտևանունքները զննում են մարդկանց որդիներին, Տերը քննում է արդարին և ամբարշտին, ով սիրում է մեղքը, ատում է անձն իր, մեղավորի վրա որոգայթ հուր և ծծում կտեղա, փոթորիկի շունչն է նրանց բաժակի բաժինը, արդար է Տերը, արդարություն է սիրում, ճշմարտությանն է նայում երեսը նրա։